կոշտում էր աղբերն ամանչ, հարց չկա, բայց ես այս թեմայի տակ մտնող չեմ, մենակ ես խոսակցությունների համար հովոն մեզ կարա խփել տա։ Թարմուս դու ջանիկ, հələ ոչ մի բան որոշված չի։ Որոշելու հարց չկա այդ ցավը տանը։ Հովոն այսօր ոտը որ խփի գետնին 500 մարդ կհանի փողոց։ Մենք դրա դեմ ինչ անող ենք։ Բա Հովոյի կապերի մասին մոռացար Քութո։ Այսօր սա Հայաստանը գիտի Հովոնով, բայց ոչ մեկ իր հավին քշա չի անում։ Նշանակում է վերևներից լավ կռևներ են անում։ Չենք հասցնի աչքերս թարթենք սաղիս կփագեն։ Այսինքն ձեզ դզում է այս վիճակը։ Չէ, չի դզում աղբեր։ Են որ ասում են անունը կա, բայց ամանումը չէ, դոշնի մեր վրով ասած։ Ամենի մարդիկ սոված են աղբեր, փող են ուզում աշխատեն, գործ են ուզում, բայց գործ չկա։ Ինչին կպնում ես ասում են Հովոյին նա յան տվեք։ Ես էլ էդ եմ ասում։ Հիմա որ սաղովի կպնենք իրար էդ հələ գառանցիա չի, բայց Վիլենը կարա մի բան փոխի։ Տղեկ Հովոն լուրջ պրոբլեմա մեր վզին, բայց եկեք չմոռանանք, որ Վիլենն էլ նվեր չի։ Մոռացել եք ոնց էր բոլդոզերի պես սաղի վրով անցնում, իրան առաջ տանում, մեկն էլ հանկարծ ճշգրվեր գլխից տեղում թողում էր։ Վիլենի հետ խոսալը բարդ է, բայց հիմա ինքն է եկել մեր մոտ։ Ու մենք կարանք իրան մեր պայմանները թելադրենք։ Ինձ մենակ ձեր խոսքն է պետք տղեկ։ Ես կմիանամ Վիլենին, եթե Սևակն էլ մեր հետ լինի։ Սևակը հիմա Սարոյի հետ է։ Հետո ես որպես ինչ իր հետ խոսամ, այդ իմ թեման չի։ Դե ուրեմն թող կոշտը խոսական Վիլենը։ Այսօր մենակ Սևակն է, որ ուժեղ պարապած տղեկ ունի, որոնք փողոցում ուժ են ներկայացնում։ Խելքին մոտ բան ասում մաչ։ Եթե Սևակը կպավ թեմային, ես ձեր հետ եմ։ Լավ, ես կխոսամ կոշտի հետ։